Հրապարակ թերթը գրում է շաբաթներ առաջ Վայոցձորի Խաչիկ գյուղի տարածքից գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնելիս ադրբեջանցիներն առևանգել են գյուղի մի բնակչի 60-ամյա Աշոտ Խաչատրյանին։ Մոտ 1 շաբաթ նրան իրենց մոտ պատան պահելուց հետո հետ են վերադարձրել։ Նրա նկատմամբ նաև բռնություն է կիրառվել։ Ուշագրավ է, որ միջադեպի մասին պաշտոնական մարմինները լռում են, որևէ հաղորդագրություն չկա։ Խաչիկցիները թերթին ասել են, որ իրենց մոտ ուղակի անտերություն է, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ընդդիմադիր պատգամավորների մանդատից զրկելու շուրջ սկսած գործընթացը ավարտին չի հասցվի։ Քաղաքացիական պայմանագիրը ընդամենը նրանց վախեցնելու համար է ինչ-որ քայլեր անում, լավ իմանալով, որ չի կարողանալու բոլորին զրկել մանդատներից։ Գործընթացի արդյունքը կլինի այն, որ կամ դիմումը այդպես էլ քննարկման արդյունքում ինչ-ինչ պատճառներով սահմանադրական դատարան չի ուղարկվի, կամ էլ ուղարկվելուց հետո դատարանն է մերժելու դիմումը, գրում է թերթը։ Փաստերթի տեղեկություններով խիստ սրվել են Գեոպրոմայնինգի և Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի փաստացի սեփականատեր Ռոման Տրոցենկոյի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հարաբերությունները։ Փաշինյանը զայրացած է այնքան, որ անգամ արգելել է իր նեղ շրջապատից որևէ մեկին բարեխոսել կամ միջամտել Տրոցենկոյի և նրա հանք արդյունաբերական բիզնեսի հետ կապված որևէ հարցով։ Փաշինյանի զայրույթի պատճառները մի քանիսն են, այդ թվում որոշ էական ներդրումային և այլ խոստումների չկատարումը, ինչպես նաև կոմբինատի բաժնեմասի ձեռք բերման և փոխանցման ընթացքում այնպիսի գործողությունները, որոնք վաղ թե ուշ լուրջ հետևանքներ են առաջացնելու։ Միաժամանակ թերթի տեղեկություններով կառավարությունում վստահ են, որ Տրոցենկոյի կողմից բաժնետոմսերի ձեռքբերումը դատարանի կողմից անբավեր կճանաչվի, իսկ այդ դեպքում այս իշխանություններն ունեն ցանկացած նոր բաժնետիրոջ հետ համարժեք պայմանավորվածության հասնելու, այն է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից նոր բաժնեմաս նվեր ստանալու համապատասխան ռեսուրս, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իրավապահ համակարգում դեռ խառնաշփոթ է, որը պայմանավորված է նոր գլխավոր դատախազի նշանակման մասով։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով իրավապահ համակարգում դեռ խառնաշփոթ է, որը պայմանավորված է նոր գլխավոր դատախազի նշանակմամբ։ Չի բացառվում, որ շատ դատախազներ լքեն համակարգը, գլխավոր դատախազի տեղակալները ևս կհեռանան։ Գլխավոր դատախազ ընտրված Աննա Վարդապետյանը պաշտոնը կստանձնի սեպտեմբերի 15-ին, սակայն միջ այդ արդեն նախապատրաստական աշխատանքներ են ընթանում։ Կադրերի փնտրտուք է, շատերը հրաժարվում են աշխատել նրա հետ, և շուտով ազատման դիմումների շարք կլինի, գրում է թերթը։